Այսօր Հայաստանի ամերիկյան համալսարանային այցելել աշխարհի առաջակ ամերիկահայ գիտնականներ Վարդան Գրիգորյանը եւ Միհրան Աղավաբյանը։ Ներկային Հայաստանի ամերիկյան համալսարանի շրջանավարտներն ու հրավիրված բազմաթիվ հյուրեր, ովքեր եզակի հնարավորություն ունեին իրենց հարցերը ուղղելու գիտնականներին եւ ճանաչանալու նրանց կյանքին եւ գիտական ու ստեղծագործական անցածուղին։ Հումանիզմ, հետո ավանդություն, մեր միտքը, մեր երևակայությունը եւ մի շողությունները հիմնարական ամենքս գրքերի մեջ։ Ես հայ եմ, Հայաստան եմ, եւ ինչ որ ունեմ, ուզում եմ Հայաստանին տալ։